Բարեկամներս, երբ գա մարտի ժամանակը, մի կորցրեք ձեր հավատը։ Բաները պատերազմեցին Հագարացիների, Իեթուրի, Նափիսի եւ Նոդաբի դեմ, եւ նրանք միավորվեցին իրենց թշնամիների հետ, եւ նրանք օգնություն ստացան։ Սա գրված է Առաջին Թագավորաց 5:20-ում։ Եւ նրանց հաղթեցին, եւ Հագարացիները եւ բոլոր նրանց հետ եղողները նրանց ձեռքը տրվեցին, որովհետեւ նրանք պատերազմի մեջ Աստծուն աղաղակեցին, եւ նրանց աղոթքը լսեց, որ նրան էին ապավինել։ Վստահեք, դուք կարող եք լինել ամենադժվարին իրավիճակում, բայց Աստված միևնույն է ձեզ կհաղթանակի։ Դուք միշտ պետք է փորձեք կատարելագործվել, եւ այդ ժամանակ Աստված կզորացնի ձեզ։ Հայր, խնդրում եմ ինձ հետ հիմա աղոթող յուրաքանչյուրի հավատքի բարելավման համար, ինչպես դու օգնել ես Սավուղին եւ Իսրայելի թագավորությանը հաղթել այդ բոլոր մարդկանց։ Հայր, ես հիմա կապում եմ ամեն չար ուժ եւ ասում. հեռացիր հենց հիմա եւ այլևս մի վերադարձիր Հիսուսի անունով։ Բարձրացրու ձեռքերդ եւ ասա. Աստված, շատ շնորհակալ եմ, հավատում եմ եւ հաղթանակը հիմա քոնն է Հիսուսի անունով։ Ամեն։